Ասեցիք, տես ճիշտ ասիք։ Դուք տեղից որ խոսում եք, մեկը ձեզ ընդհատում, հա։ Այդ դիալոգի եք վերածում, ձեզ թվում է դրանով ճիշտ եք դառնալու, ճիշտ չեք լինելու դրանով։ Գրքերն է բերես ցույց տվեց տարավ։ Էդուարդ Աղաջանյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Դու կներեք, էլի պարոն Աղաջանյան, իրար հետ են գնացել գործուղման։ Ու էլ լավ են արել գնացել են գործուղման, ու շատ վատ ա որ չեն եթում գործուղման։ Շատ վատ ա, որ մեկ-մեկ գնում են, մեկ-մեկ չեն գնում։ Ձեր պատգամավորները վախվորած, ասում են գնանք մի հատ հարցնենք, մեզ կթողնեն գնանք գործուղման, թե չեն թողնի գնանք գործուղման։ Այ էս ձեր ղեկավար կազմից չգիտեմ, չգիտեմ, կա, անուններով կարամ ասեմ, անուններով, մեկ գալիս եք մեր վրա, պետության վրա, հանրության վրա մի վաճառեք ձեր աշխատելու պարտականությունը։ Դուք պարտավոր եք գնաք գործուղման, է։ Կազախստան չեմ եթում, Ուզբեկստան եթում եմ, էս իշտեղ եթում եմ, Վեննա գալիս եմ, այդ ի՞նչ է, այդ պատվերով համեր գա քաղաքական գործունեությունը։ Չէ, ձերոնք, Գեղամ Մանուկյան ասում է, ես չեմ եթում։ Լավ, կխոսանք, եթե ուզում եք դրա մասին խոսել, եթե ուզում եք դրա մասին խոսել, ես պատրաստ եմ դրա մասին խոսել, նույնիսկ տեսախցիկների առաջ։ Էդուարդ Աղաջանյան, համեցեք։ Լռություն դահլիճում։ Պարոն Խաչատրյան, պարոն Խաչատրյան, տեղեկացնեմ ձեզ, լռություն, պարոն Ալեքսանյան, պարոն Խաչատրյան, տեղյակ եք, որ հիմա հարց ու պատասխանն է։ Այդ պարոն Գեղամ Մանուկյանից սկսվեց։ Խնդրեմ, պարոն Աղաջանյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Տիկին Հակոբյան, սուս մնացեք։